Ներկայացնում եմ քաղաք Ստեփանակը Արցախի շրջակում։ Ես իմ հակառակորդին ցանկանում եմ անվնաս մենամարտ ամենակարևորը։ Եվ մեկս մյուսից հանդեպ ընկերավարի դինեմ։ Ես չեմ ուզում երկար խոսամ, ես ամեն ինչ ցույց եմ տալու ռինգի մեջ, ոնց եմ պատրաստվել ես 3 ամիսը։ Եվ ինձ շատ հետաքրքիր է, թե Ալին ինչ կասի, ինչ ա ցանկանում ինձ ռինգի մեջ։ Ու մտիմ մبارزه կունիմ, բայց یه دوست هم اضافه پیدا میکنیم زیاد از این دوستا پیدا کردیم انشالله این هم یکی از اونا میشه بعد دیگه دوست داریم تو که پس بپریمیم بر بپریمون بر علاقه هم زیاده یس بای شاتمون اتزل آمن بای ور مدلم میاد نور انگرم جاره رینگوم یس شاتم سیروم انکوم انکوم ترنم بس گاره ور دایا ور میاد نور انگر جاره خب ما همیشه تو تلاشی تو کار تو ورزش ها بعد سنم ادبش زیادتره سنش هم کم باشه ادبش زیادتره فرقی نمی کن تو مبارزه مشت حرف می زنه سنم یس بابشه بادرستم او داری که دار برسون چی که اون داری که ور اولی بارسنا ایرا کلتور اولی بارسنا ورده با اشخار اولی شاعت هدسه او رینگوم لزوی چی خوسون روکا گوار 79 and 8 կապույտ անկյան մարզիկի նա ներկայացնում է Իրանի իսլամական հանրապետությունը Ալի Նորժուրի Այժմ ներկայացնենք Գարմիր անկյան մարզիկին նա ներկայացնում է Հայաստան Արցախը Արսեն Ադամյան Կապույտ անկյան մարզիկ, քաշը 70 կիլոգրամ, 27 տարեկան, 183 սանտիմետր, ներկայացնում է Իրանը, Ալի Նորժուրի։ Գարմիր անկյան մարզիկ, քաշը 70 կիլոգրամ, 19 տարեկան, հասակը 172 սանտիմետր, Արցախ, Հայաստան, Արսեն Ադամյան։
Armugovi, ce-ați rugă lucră? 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 Armugovi, ce-ați rugă lucră?
Խփի արդեն դերախալը դերանը լույնը լույնը ծեցի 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 դեր երկարած այդեն մա ծեցի այդ պատած կայնելուա լավ Давай!
Ուշադրություն, այս մրցապայքարում հաղթում է մեր երկիրը ներկայացնող Արսեն Ադամյանը. Ողջուն հարգարժան հյուրեր, ողջուն Արցախ. Ուզում եմ առիթիցելնելով շնորհակալությունս հայտնեմ մեր պարոն Աթայանին, Մխիթար Աթայանին, այսպիսի լավ երեկոյի համար. Պարոն Աթայան, ես ոչ մի իմ անունից եմ շնորհակալությունս հայտնում այն ամբողջ Արցախ Արփայտիկ Ֆեդերացիայի կողմից. Շնորհակալություն ձեզ. Ես էլ ինքս զին ծառայող եմ, ծառայում եմ պաշտպանական շրջանում ու մաղթում եմ բոլոր զին ծառայողներին, որ պիտի սաղ հասնեն բարով իրենց տները. Շնորհակալություն բոլորից. Հաղթողին պարգևատրելու համար մրցակորգ ենք հրավիրում Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանին. Սկսեք 2020 թվականը մաքուր կրեդիտ պատմությունով. We are a credit repair company specialized in removing inquiries in an hour. We help with building your credit history and boosting your credit score. Տեղեկությունների համար զանգահարեք. Խորհրդատվությունն անվճար է. Collection, charge-off, repossession, inquiries, late payments, credit score increase, business credit history. Build your dream credit with us. One credit fix.